Գորիս կապան ճանապարհը դեռ փակ է, այն արդեն երկու տեղում փակած են պահում ադրբեջանցի զինծառայողները։ Գիշերը 23:00-ի սահմաններում ադրբեջանական կողմը փակել է միջպետական ճանապարհի կարմրաքար շուռնուխ հատվածը։ Նշված հատվածում գտնվող տրանսպորտային միջոցները տարհանվել են, ինչի մասին առավոտյան հայտնել է ազգային անվտանգության ծառայությունը։ Այսօր կեսօրին մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էլ հայտնել է, որ ադրբեջանական զինծառայողները փակել են նաև Սյունիքի մարզի Գորիսից Որոտան տանող ճանապարհը։ Մինչ այդ ադրբեջանական կողմը հայտարարել էր, թե իբր այդ հատվածում հայ զինծառայողները հարձակվել ու դանակահարել են ադրբեջանցի զինծառայողի։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը պատասխանել է, որ այդ տեղեկությունը բացարձակ կեղծիք է և ադրբեջանական կողմի հերթական ապատեղեկատվությունը։ Հայաստանի զինված ուժերի զինծառայողների մասնակցությամբ նման միջադեպ տեղի չի ունեցել։ Երեք Մարտակերտում տներից մեկում հայտնաբերվել ու ձերբակալվել է ադրբեջանցի զինծառայող, Արցախի դատախազությունում կատարվում է հետաքննություն։ Ադրբեջանական կողմն ընդունել է, որ իրենց զինծառայողն անցել է հայկական կողմ, Բաքվից հայտարարել են, թե զինծառայողը բուժվելիս է եղել Գյանջայի հիվանդանոցի հոգեբուժական բաժանմունքում և ինքնակամ է լքել բժշկական կենտրոնը։ Ադրբեջանցիների կողմից ճանապարհների փակմանն ազգային ժողովում անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա կրկին նախկիններին է մեղադրել այս առիթով, նշել է, որ 2010 թվականի նախագծով հյուսիս-հարավ ճանապարհը չի անցել Շուռնուխ Դավիթ բեկ հատվածով։ Ազգային ժողովում 70 կողմ ձայներով ընդունվել է կառավարության ծրագիրը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը հայտնել է, որ խմբակցությունը քվեարկությանը չի մասնակցելու։ Պաշինյանը քննարկման ժամանակ հայտնել է, որ պատերազմի հետևանքով հայկական կողմի զոհերի թիվը 3777 է, որոնցից 3702-ը զինվորականներ են, իսկ 75-ը քաղաքացիական անձինք, 243 զինծառայողի գտնվելու վայրն անհայտ է։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով Արտակ Բուդաղյանն ազատվել է զինված ուժերի 4-րդ բանակային կորպուսի հրամանատարի պաշտոնից ու նշանակվել է հատուկ բանակային կորպուսի հրամանատար։ Մեկ այլ հրամանագրով Հրաչ Ստեփանյանը նշանակվել է պաշտպանության նախարարության կադրային և ռազմակրթական քաղաքականության գլխավոր վարչության պետ։ Վերջին մեկ օրում Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսը վարակման 683 նոր դեպք, արձանագրվել է կորոնավիրուսի պատճառով մահվան 7 դեպք։